Այսօր Հայաստանի դիրքերը բավականին թույլ են։ Թե ներքին դիմադրողականությունը, կազմակերպվածությունը, առաջընթացը, թե դրսում չկա գործընկեր, որը լուրջ կընդունի։ Պարզապես չկա։ Հայաստանի ու Արևմուտքի հարաբերություններում, եթե սրանց հետաքրքրությունը Եվրամիություն մտնելն էր, նրանցը Ռուսաստանի դեմ ճակատ բացելը։ Միացյալ Նահանգներում Թրամփի ընտրություններով ընդհանրապես այդ երկիրը կորցրել է հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ։ Ավելի շատ Ադրբեջանի հետ բիզնես շահ ունեն, քան Հայաստանի հետ գործընկերություն։ Չինաստանի հետ հարաբերությունները այն աստիճանի անհետաքրքիր են չինական կողմի համար, որ մի տարի դեսպան չուներ մեր երկրում։ Եթե անգամ հիմա Փաշինյանը քայլ անի դեպի Ռուսաստանի հետ գործակցության վերադառնալու, իր իշխանության նկատմամբ կա մեծ ու չվերականգնվող անվստահություն։ Իրանը Հայաստանին դիտում է ոչ թե որպես գործընկեր, այլ հարևան պետություն, որը գլխացավանք է և որին ստիպված է պաշտպանել։ Ուշադրություն դարձրեք, Թուրքիան որերորդ անգամ ասում է Զանգեզուրի միջանցքի հետ կապված Հայաստանի կարծիքը հեչ, Իրանի հետ պետք է աշխատել, Իրանն է դեմ։